Ողջույն լավնյուզ կայքի հարգարժան հետևորդներ։ Այսօր համացանցում հայտնվեց մի տեսանյութ, որտեղ պարզ երևում էր, թե ինչպես ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի սրտի ընկեր Դանիել Իոաննիսյանը իր ընտանիքի հետ միասին այդպես կազմակերպել էր մի ծեծկրտուկ։ Խնդրենք աշխատակազմին եւ դիտենք տեսանյութը։ Շնորհակալություն հարգելի աշխատակազմ եւ այսօր քաղաքական դիրքի տաղավար ենք հրավիրել վետո հասարակական քաղաքական շարժման նախաձեռնող խմբի անդամ Աննա Հակոբյանին։ Բարև ձեզ Տիկին Հակոբյան։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար եւ տեսեք Տիկին Հակոբյան, ես իմ նախաբանում նշեցի այս հայտնի էակին եւ մենք տեսանյութով դիտեցինք իր արկածները եւ ինչն է հատկանշական, որ հենց այս անձնավորությունը հիշենք, որ շաբաթներ առաջ ազգային անվտանգության ռազմավարության քննարկման այդպես կարկառուն ներկայացուցիչներից էր անվտանգության խորհրդի քարտուղարի հետ եւ կխնդրեմ ձեզ ավելի այսպես մանրակրկիտ այս էակին նկարագրեք, որպեսզի մեր հայրենակիցները ավելի կոնկրետ իմանան թե ով է։ Իրականում չի ուզենա Դանիել Իոաննիսյանին շատ անդրադառնալ, քանի որ ինքն իր գործունեությամբ եւ իր առօրյա կենսակերպով, իր ելույթներով, իր ամեն քայլափոխին ինքն իրեն բացահայտում եւ յուրովի ներկայացնում է իրեն հասարակությանը եւ հասարակությունը կարծում եմ արդեն իսկ քաչ ծանոթ է Դանիել Իոաննիսյանին։ Այստեղ ուղղակի կարող եմ ասել, որ ես եւս անդրադարձել եմ այդ տեսանյութին իմեջում, նշելով այն հանգամանքը, որ չի անդրադառնա, պատճառը միակ անդրադարձիս այն էր, որ այն մարդը ով տարբեր կոնվենցիաների միջոցով փորձում է մեր հասարակությանը իբր ընտանեկան բռնությունից հետ պահել, քարոզել ընտանեկան արժեհամակարգի մասին, ինչ որ դասեր տալ, ինչ որ պատմել հասարակությանը, թե ինչպես պետք է ընտանիքի ներսում մարդիկ ապրեն, ինչպես պիտի իր հետ միմյանց միջև շփում լինի եւ այլն, այդպիսի մարդիկ ունեն ներընտանեկան խնդիրներ, որոնք ինչ որ ձևով հանրությանը փաստորեն հայտնի են դառնում նմանատիպ տեսանյութերի միջոցով։ Այսինքն բարի խորհուրդը սորոսականներին հետևյալն է, մինչև իրենց սորոսական պիղծ օրակարգն ու իրենց արժեհամակարգը ընտանիքի մասին իրենց գաղափարները հասարակությանը կմատուցեն, կքարոզեն, թող ավելի լավ է իրենց ներընտանեկան խնդիրներով զբաղվեն եւ փորձեն այդ ամենը կարգավորել, ոչ թե դասեր տալ ժողովրդին, թե ինչպես պիտի մարդիկ ընտանիքի ներսում իրար հետ շփվեն։ Տեսեք, Տիկին Հակոբյան, նաև ցանկանում այսօր անդրադառնանք հենց այս օրին մենք տեսանք կրթական այս աղմկահարույց չափորոշիչների մասին շատ մեծ դիսկուսիա է ծավալվել եւ օրերս նաև հայտնի դարձավ, որ կառավարության նիստի ժամանակ վարչապետը այդպես քարտբլանշ տվեց Արայիկ Հարությունյանին, այսինքն պաշտպանեց այդ կրթական չափորոշիչները, որ եւ դա այսպես փաթաթավորմամբ ներկայացրեց որպես ազգային շահ։ Այ դուք որ ես տեղյակ եմ, որ վետո հասարակական քաղաքական թիմով շատ մեծ աշխատանք եք տանում այս օրերին եւ կցանկանամ եւս անդառնալ առհասարակ այս կրթական չափորոշիչներին։ Ասեմ հետեւյալը, որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամը չէ, որ նման քայլով փրկում է Արայիկ Հարությունյանին։ Կարող եմ հիշեցնել այն դրվագը, երբ դաշնակցական երիտասարդները ԿԳՄՍ նախարարության դիմաց պահանջում էին Արայիկ Հարությունյանի հրաժարականը, այնտեղ հանդիպեցին Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանը մեկնաբանեց, որ որևէ հայեցակարգ, որևէ կրթական բարեփոխում Արայիկ Հարությունյանը ինքը ինքնագլուխ եւ ինքնուրույն չի իրականացնում, այլ դա հաստատվում է կառավարության
կառավարության նիստերին, կառավարությունը եւ ինչ որ առումով նաեւ Նիկոլ Փաշինյանն է պատասխանատու այդ քաղաքականության ներդրման համար։ Սա պարզապես եւս մեկ անգամ փաստում է այն, որ այո, սորոսականների օրակարգը շատ հանգիստ կերպով անցնում է մեր երկիրը ղեկավարող անձի մոտ, այսինքն նույն նախարարության կազմում մենք ունենք տարբեր սորոսականներ, ովքեր պաշտոններ են զբաղեցնում, մենք միշտ թիրախավորում ենք Արայիկ Հարությունյանին, բայց այստեղ կուզեմ նշել նախկին փոխնախարար Արևիկ Անապիոսյանը պակաս վտանգավոր գործունեություն չէր ծավալում այս ոլորտում, նույնը հիմա կարող եմ ասել Ժաննա Անդրեասյանի մասով, այսինքն միայն թիրախավորել Արայիկ Հարությունյանին, չեմ կարծում, որ ճիշտ է։ Այստեղ համակարգային է խնդիրը, թե ԿԳՄՍ նախարարության առումով, թե այն առումով, որ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը ամբողջապես այդ օրակարգը ընդունում եւ իր բարձր հովանու տակ է առնում։ Այնինչ տեսնում ենք, այո, չափորոշիչների վտանգավոր թեզերի եւ այլնի հետ այս օրերին բավականին աղմկահարույց քննարկումների առիթ են դարձել։ Իմ գործընկերուհի Անի Հովանիսյանը շատ հետաքրքիր բացահայտումներ է անում հատկապես սեռական դաստիարակության առարկայի ներդրման եւ այդ ուղղության LGBT անձանց իրավունքների քարոզչության եւ այլնի շրջանակների մասով։ Ես կուզեի անդրադառնալ այսօր հայոց պատմության, համաշխարհային պատմության, ես եւ իմ հայրենիքը հասարակագիտություն առարկաների, այդ 4 առարկաների չափորոշիչների մշակմանը եւ այդ մշակող խմբի ղեկավար Լիլիթ Մկրտչյանին, քանի որ ըստ էության սա նաեւ շատ հանգիստ տեղավորվում է մեր քննարկած նախորդ անգամ քննարկած թեմային խաղաղասիրության, թրքասիրության, ադրբեջանասիրության քարոզչության։ Ընդ որում թուրքական եւ ադրբեջանական գումարներով այդ ամեն ինչը կատարվում է մեր երկրում, նշենք նաեւ։ Տեսեք, ուրեմն տարիներ առաջ, քանի որ վերջին օրերին հսկայական բացահայտումներ արվեցին մեր գործընկերների կողմից, որ Լիլիթ Մկրտչյանը, ով պատմաբան է մասնագիտությամբ, ով դասավանդում է երկար տարիներ եւ հիմնել է երիտասարդ պատմագետների ասոցիացիան, այդ ասոցիացիայով մասնակցել է հայ-թուրքական համատեղ ինչ-որ ծրագրի, գրանտային ծրագրի, որի նպատակն է հայ-թուրքական հաշտեցման եզրեր գտնելը հասարակությունների միջև ընդհանուր թեմաներ եւ այլն ընդհանուր եզրեր գտնելը մշակութային, տնտեսական, պատմական այս դեպքում արդեն կրթական տարբեր առումներով իրար բերել մոտեցնելու հաշտեցման այդ գաղափարներն են, հա, այնտեղ քննարկվել եւ ամբողջ ծրագիրը միտված է եղել հայ-թուրքական հաշտեցմանը ըստ էության։ Ըստ այդ գրանտային ծրագրի երկու բլոկով գիրք է հրատարակվել եւ վերահրատարակվել 17 թվականին, այնուհետև 19 թվականին, որտեղ ուսումնասիրվել են Թուրքիայի եւ Հայաստանի դպրոցական դասագրքերը պատմություն առարկայի մասով։ Այնտեղ վերլուծությունների արդյունքում եկել են հանգել են մի շարք եզրահանգումների, որ մեր դպրոցական դասագրքերում կա ազգայնականության տար։ Ու հետաքրքիրն այն է, որ քեմալական ազգայնական գաղափարախոսությանը բերում համեմատում են մեր քարոզած ազգայնականությունը, հա, ու քննադատություններ են հնչում այդ մասով, բոլորս էլ գիտենք, որ մենք ծայրահեղ ազգայնականությամբ երբևէ աչքի չենք ընկել ու ի տարբերություն Ադրբեջանի եւ Թուրքիայի օրորոցից սկսած մեր երեխաներին մենք չենք ներարկում այդ ատելությունը, այդ թշնամությունը մեր հարևաններ, ճակերտավոր հարևանների նկատմամբ, ինչը անում են իրենք։ Մեր դեպքում մենք պարզապես մեր երեխաներին դաստիարակում ենք ռազմահայրենասիրական ոգով։ Ինչին դեմ են արտահայտվում սորոսական հասարակական կազմակերպությունները տարիներ շարունակ տարբեր հարթակներով։ Ուրեմն այդ երկու գրքերի մեջ բավականին խնդրահարույց կետեր կան ներառված, այնտեղ ամեն ինչ արվում է թշնամի եզրը հանելու համար, ու անընդհատ կարմիր թելով այսպես անցնում է համակեցություն, հանդուրժողականություն գաղափարները։ Ըստ էության մեզ քարոզում են, որ պիտի մենք թշնամական պետության հետ համակեցության սկզբունքով, հանդուրժողականություն դրսևորելով, սիրելով ապրենք, մոռանանք այդ ամենը, ինչին է միտված այս ամենը։ Իհարկե հայոց ցեղասպանության պահանջատիրությունը մոռանալուն։ Քանի որ մենք արդեն
այս կծիկը, հա, ամենասկզբից երբ սկսեցինք ուսումնասիրել եւ քանդել, տեսանք թե նույն Խառատյան ընտանիքի կողմից ներդրված ցեղասպանության թանգարանի Հազարաշեն ՀԿ-ով գրանտային տարբեր ծրագրեր, այս հայ-թուրքական հաշտեցման համատեքստում ինչպես նաև հիմա գալիս ենք, ինչ որ կետում հասնում ենք, որ նույն Լիլիթ Մկրտչյանը եւս ինչ որ տեսանելի եւ անտեսանելի թելերով կապված է Խառատյան ընտանիքի հետ։ Հիմա անդրադառնամ Լիլիթ Մկրտչյանին, հետո գամ նորից այս հայ-թուրքական համատեղ ծրագրին։ Լիլիթ Մկրտչյանը հետհեղափոխական Թավշյա Հայաստանում ըստ երևույթին ոգևորված լինելով ուսանողական ռեստարտ նախաձեռնությունով, որը բոլորիս քաչ հայտնի է, որ սորոսական ֆինանսավորմամբ է գործում եւ Արսեն Խառատյանի կամակատարն է հանդիսանում, այս ուսանողական նախաձեռնությամբ ոգևորված լինելով 4 դասախոսներով նախաձեռնում են ռեստարտ դասախոս շարժումը, ըստ որի իրենք պիտի բուհական խնդիրների մասին բարձրաձայնեին եւ այլն եւ ուզում էին հանդիպել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին։ Իրենց նախաձեռնությունը ըստ էության շատ կարճ տևեց եւ առանձնապես չլուսաբանվեց, հանդիպում եղավ, չեղավ, իրենց խնդիրները հասան տեղ, լուծվեցին, չլուծվեցին։ Ինչ որ լռություն, հա, քողարկված էր։ Լռության, այո, ինչ որ ձևով քողարկեցին եւ այդ նախաձեռնության մասին այլևս ոչ ոք ոչինչ չլսեց։ Ժամանակի ընթացքում պարզ դարձավ, որ նույն Լիլիթ Մկրտչյանը ավելի արդյունավետ կարող է սորոսական օրակարգը առաջ տանել կրթության բլոկում մեկ այլ հատվածում, որը ըստ երևույթին այս կրթական չափորոշիչների մշակման ղեկավարի պարտականությունները իրեն վստահելն էր։ Եվ ինչ եղավ, երբ այդ գրանտային ծրագրերից հետո այդ երկու ուսումնական ձեռնարկները, այդ ուղեցույցերը հրապարակվեցին, Հենտեղ մի շարք խնդրահարույց կետեր կային, ուզում եմ անդրադառնալ կոնկրետ մատենագրության հատվածին, այստեղ նշված է այն ցանկը, գրականության, այն ստեղծագործությունների, այն աշխատությունների ցանկն է ներկայացված, ինչի հիման վրա որ կատարվել է ամբողջ հետազոտությունը, եւ ինչի հիման վրա որ իրենց եզրակացություններն ու վերլուծությունները արել են, հղում անելով այս աշխատություններին։ Հատկանշական է այնտեղ հանդիպել Ջորջ Սորոսի հոգևոր հոր Կարլ Պոպերի աշխատության անունը։ Կարլ Պոպերը մեկ նախադասությամբ ուղղակի ասեմ, բաց հասարակություն գաղափարի հիմնադիրն է եւ Ջորջ Սորոսը ուսանող տարիներին հենց Կարլ Պոպերով ոգևորված փորձել է ավելի խորանալ այդ գաղափարի մեջ եւ այնուհետեւ արդեն իր ամբողջ կյանքի գործունեությունը ուղղել է հենց բաց հասարակություն ստեղծելուն, քարոզելուն, պրոպագանդա անելուն։ Բաց հասարակությունը իրենից ենթադրում է պետության դերի նվազեցում մինչև իսկ վերացման աստիճանի, այդտեղ բնականաբար չկան պետական ինստիտուտներ, չկան ազգային ինքնության պահպանման տարրեր, ոչինչ չկա։ Այսինքն կա ինչ-որ մարդակենտրոն հասարակություն, միասեռ զանգված, այո, ինչ-որ անհասկանալի հասարակություն, որտեղ չկան ոչ առանձնահատկություններ ազգային, ինչ-որ լեզվական, ավանդույթների, մշակույթների մասով որևէ բան գոյություն չունի իրենց պատկերացրած այդ հասարակությունում։ Ինչին եւ ձգտում են սորոսականները մեծ հաշվով։ Այնտեղ գրականության ցանկում կարելի է հանդիպել նաեւ Հրանուշ Խառատյանի մի աշխատության վերնագրի, կարելի է հանդիպել Imagine կոնֆլիկտների փոխակերպման կենտրոնի, որը վրացական ֆինանսավորմամբ սորոսական կազմակերպություն է, որտեղ աշխատել է ներկայիս ԱԺ պատգամավոր իմ քայլական Մարիա Կարապետյանը։ Այնտեղ հանդիպում ենք նաեւ այդ ցանկում բաց հասարակությունների հիմնադրամի աշխատության վերնագրի Միքայել Զոլյանի աշխատությունն է այնտեղ եւ այլն եւ այլն։ Ամբողջ այդ մատենագրության ցանկի մեջ հայալեզու գրականությունը եւ հայ հեղինակների անունները, ես չեմ խոսում դասագրքերի մասին, ես խոսում եմ այլ աշխատությունների մասին, որոնց որ հղում են անում հետազոտություն կատարելիս, կազմում են այդ ամբողջ մատենագրության 20-ից 25%-ը։ Մնացյալ մասի գերակշիռ մասը թուրքական, թուրքալեզու եւ թուրք հեղինակներին պատկանող աշխատություններ են։ Ինչ եք կարծում, եթե խոսում ենք համատեղ ծրագրից ու այսպես դիսբալանս գոյություն ունի այդ աշխատությունների թվային տարբերությունը ու այդ աստիճան, արդյոք դա կարող է խոսել ի նպաստ
հայերի, ի նպաստ հայկականության։ Իհարկե ոչ, հատկապես երբ ուսումնասիրում ենք այնտեղ ներառված գաղափարները, ամբողջը այդ համակեցության եւ հանդուրժողականության գաղափարների վրա է հենված։ Այնտեղ մի նախադասությամբ գեղեցիկ ձևակերպում կա, որ գիտեք, հասարակությունում, հարևան պետություններում մարդիկ պիտի ապրեն բարեկամաբար, հանդուրժող լինեն համակեցության կանոնները պահելով, անկախ սեռական, խտրական տարբերությունից, անկախ ազգային, կրոնական եւ այլ պատկանելությունից։ Այստեղ նաեւ LGBT անձանց մասին է գեղեցիկ կերպով անդրադարձ կատարվում, իհարկե նուրբ այսպես կարմիր թելով անցնում է։ Ինչևէ, այդ աշխատության վրա փաստորեն 13 հոգուց բաղկացած խումբ է աշխատել, որտեղ 7-ը եղել են հայեր, որտեղ մասնագիտության պատմաբան եղել են ընդամենը 2 հոգի։ Մյուսները լեզվաբաններ են, եվրոպագետներ են, այսինքն լեզվաբանը պիտի հայոց պատմություն առարկայի չափորոշիչի համար ինչ-որ բան մշակի։ Այդտեղ ներկայացված են եղել Մարիա Կարապետյանը, սորոսական իմ քայլական պատգամավոր, ինչպես նաև Սոս Ավետիսյանը, ով այդ ժամանակ աշխատել է բացահասարակության հիմնադրամում Հայաստանում, ծրագրերի կոորդինատոր որպես։ Այս ամենի արդյունքում, իհարկե այդ ամենը այսքան աղմկահարույց չէր լինի, եթե օրինակ նույն այդ մարդիկ, ովքեր մասնակցել են այդ գրքերի հրատարակությանը, խոսեին բարձրաձայն այդ մասին եւ ենթադրենք իրենց կենսագրության մեջ ինչ-որ ձևով նշեին այդ աշխատության մեջ, բայց իրենց գերակշիռ մեծամասնությունը այդ մասին չի խոսել, չի ավելացրել իրենց կենսագրության մեջ, ընդհատակյա ու ստացվում է, որ քողարկված են իրենք ստեղծել այդ աշխատությունը։ Այդտեղից էլ բազմազան հարցեր են առաջանում։ Ինչու, եթե դուք լավ բան եք անում, ինչի համար է դա քողարկված արվել։ Հանրային քննարկման առասարակ դնեիք այդ նախագիծը եւ թող հանրությունը եւս մասնակցի։ Իրենց ասելով, տեսեք, Մարիա Կարապետյանը մեկնաբանեց, որ այո, իրենք մասնակցել են այդ ծրագրին, այդ խմբի մեջ եղել է նաև Լիլիթ Մկրտչյանը եւ դա ընդհանրապես կապ չունի այս չափորոշիչների մշակման հետ։ Դա մեկնաբանում է սորոսական падգամավորը։ Հիմա այստեղ ինքը նաև մեկնաբանում է, որ դա քաղաքասարակության կողմից է արվել այդ ծրագիրը, այդտեղ պետական ոչինչ չի եղել, պետական պատվերով ոչինչ չի եղել, պետությունը որևէ ձևով, իշխանությունները, կառավարությունը այդ օրվա որևէ ձևով չի մասնակցել այդ ամենին։ Եվ մյուս կողմից հանդես են գալիս հիմնադրամներ, շահագրգիռ կողմերը, թուրքական կողմի հիմնադրամներ են, մարդիկ են, փորձագետներ են, ովքեր նույնպես իրենց իշխանությունների կողմից ընկալված չեն եւ իրենք պայքարում են հայոց ցեղասպանության ճանաչման համար եւ իրենց նույնիսկ վտանգելով խոսում են Թուրքիայում ցեղասպանության խնդրի մասին։ Այստեղ թույլ տվեք չհամաձայնել, որովհետեւ եթե իրոք այդ մարդիկ ենթադրենք իրոք այդպիսի նվիրալ մարդիկ են, արդարության կողմնակիցներ են եւ իրենց համար ավելի կարեւոր է արդարության վերականգնումը, ոչ թե իրենց ենթադրենք Թուրքիայի ворթեգրած քաղաքականությանը ենթարկվել է։ Իրենք եթե նույնիսկ ճնշումների են ենթարկվում իրենց իշխանությունների կողմից, մենք այս պահին գտնվում ենք անհավասար պայմաններում։ Որովհետև այդ մարդիկ ինչ գործունեություն էլ որ ծավալեն, ըստ էության այդ աշխատության մեջ ինչ էլ որ ներառած լինեն, դա չի կարող երբեք հայտնվել Թուրքիայի կրթության նախարարության չափորոշիչների հիմքում։ Ինչը ունենք մենք այսօր այստեղ։ Եթե նույնիսկ ասում եմ ընդունենք, որ դա եղել է ընդամենը քաղաքասարակության կողմից համատեղ արված ծրագիր, բայց այսօր չէ, որ այդ նույն քաղաքասարակությունը, որը տարիներ շարունակ զբաղվել է այս process-ով, այս պահին հանդիսանում է Հայաստանի Հանրապետության իշխանության գերակշիռ մաս, որոնք կարողանում են օրակարգ թելադրել Նիկոլ Փաշինյանին, եւ այսօր ստացվում է, որ այն ինչը ժամանակին քաղաքասարակության անվան տակ է արվել, այսօր իշխանական լծակները օգտագործելով հնարավոր է եղել պետական քաղաքականության մեջ մտցնել ու կյանքի կոչել։ Այո։ Ես դիտում եի այս օրերին Լիլիթ Մկրտչյանի պարզաբանումները, հարցազրույցները եւ այլն, ուրեմն հանրային հեռուստաընկերության եթերում տարրական մանիպուլյացիաների դիմելով մարդիկ խեղաթյուրում են իրողությունը։
օրեր առաջ գիտեք, հարգարժան գիտական հանրույթը ասուլիս էր կազմակերպել, որտեղ մանրակրկիտ մասնագիտական լեզվով բացատրում էր, թե ինչպես են խեղաթյուրել, վերաձևել պատմությունը եւ ինչ անհավանական զուգահեռներ են տարել թուրքական փորձագետների գաղափարների հետ։ Այդ ամենին ի պատասխան, տարրական բառախաղի միջոցով Լիլիթ Մկրտչյանը փորձում է մանիպուլացնել եւ հերքել այն ամենը, ինչը ասվել է գիտական հանրույթի կողմից։ Գիտնականները բարձրաձայնել են այն բոլոր խնդրահարույց, նույն արևելյան Անատոլիա եզրույթի մասով, նույն որ հայրենիք չկա, հայրենասիրություն չկա, թշնամի բառն է հանված, այդ ամենը վերաբերում է այդ հայ-թուրքական համատեղ մշակված գրքին։ Լիլիթ Մկրտչյանը հերքում է մի բան, որը որ չեն ասել գիտնականները։ Նա հերքում է այն իբր այդ ամենը ներառված է մեր դպրոցական դասագրքում։ Իհարկե դասագրքում ներառված չէ, որովհետև այս պահին դեռ չկա դասագիրք։ Դա պարզից էլ պարզ է եւ այսպես էժան մանիպուլյացիաներ անելով հանրության աչքերին թոս փչել, դա ուղղակի խայտառակություն է։ Այո, դասագրքեր դեռ չկան, կան կրթական չափորոշիչներ, որոնց հիման վրա ստեղծվելու են այդ գրքերը։ Հիմա մեր խնդիրը այդ չափորոշիչներում ուղումներ կատարելն է, որովհետև այն ուղղությամբ է խեղաթյուրված ամենը, որ ուղղակի չգիտեմ 1-2 ուղումով, 5-10 ուղումով գործը հնարավոր է գլուխ բերել, թե չէ։ Հասարակ մի բան ասեմ, Լիլիթ Մկրտչյանը խոսում է հարց է հնչում, ինչու հայրենասիրություն տերմինը, եզրը չկա չափորոշիչներում։ Լիլիթ Մկրտչյանը մեկնաբանում է, դե գիտեք, հայրենասիրությունը չափելի չէ։ Մենք ներառել ենք չափորոշիչներում բոլոր այն գաղափարները, որոնք չափելի են։ Թրքասիրությունը օրինակ։ Այո, գուցե թրքասիրությունը, ադրբեջանասիրությունը, LGBT անձանց քարոզչությունը եւ այլն, իրենց պատկերացմամբ դա բավականին չափելի է։ Գիտեք, այդ անչափելի հայրենասիրությամբ դաստիարակված սերունդներն են, որ 90-ականներին Արցախ են ազատագրել ապրիլյան պատերազմի ժամանակ, փայլուն կերպով իրենց մարտական առաջադրանքն են կատարել, հիմա էլ Տավուշում ենք տեսնում, ինչպես փայլուն կերպով էլի շարունակում են մեր 18-ից 20 տարեկան զինվորները իհարկե հրամանատարական կազմի հետ մեկտեղ, այդ անչափելի հայրենասիրությամբ են, չէ՞, այդ մարդիկ այսքան տարիներ դաստիարակվել ու հասել այդտեղ։ Այդ ինչպես ստացվեց, որ ինչ որ սորոսականների համար, անհայրենիք սորոսականների համար հայրենասիրությունը չափելի չէ, այդ իսկ պատճառով պիտի այդ եզրը հանվի դպրոցական դասագրքերից։ Միանշանակ շատ ճիշտ եք ասում եւ ես նշեմ, որ օրինակ այդ մարդկանց համար չափելի է միայն օրինակ մենք տեսանք վերջերս, որ ձմերուկի շուրջ այդպես շուրջ էին պարում, պես ծիրանով էին ողջևորված եւ ունենք նաեւ քաղաքական իշխանություն, որը որ մեր հարևան քոչվոր ցեղի ղեկավար Իլհամ Ալիևին համարում էր կիրթ կառուցողական եւ դա եւս տեղավորվում է հենց այդ կեղծ խաղաղասիրական քարոզի մեջ, նաեւ ունենք դեպքեր, երբ օրինակ մարտական գործողությունների ընթացքում մի ինչ-որ տիկին, վարչապետի տիկին իրեն այդպես զինվորական հագուստով քարերի վրա ծաղիկներով այսպես մտ էժանագին շոուներ է կազմակերպում, ինչայից է տիկին հապանք ցանկամ նաև դուք անդառնաք հենց մենք շատ կարևոր հարց քննարկեցինք հենց այդ արևելյան հայկական լեռնաշխարհը առասարակ հանվում է եւ նրա փոխարեն օգտագործվում է արևելյան Անատոլիա տերմինը, այսինքն դա մենք գալիս ենք Աբդուլ Համիդյան թեզիսներին եւ մենք շատ լավ գիտենք, որ Աբդուլ Համիդը ժամանակին այդ պատմությունը խեղաթյուրելու համար ինքը օրինակ Հայաստանը օգտագործում էին որպես Անատոլիա, իսկ Անատոլիա թարգմանաբար նշանակում է արևելք, այսինքն այդ մարդիկ այն աստիճանի դեգեներատ են, որ չեն հասկանում, որ Անատոլիան արդեն իսկ արևելք է նշանակում, այսինքն արևելյան Անատոլիան նշանակում է արևելյան արևելք։ Այդ դուք ինչպես սա կմեկնաբանեք, սա միտումնավոր եւ անգամ նորից եմ կրկնում, սա թրքասիրության Աբդուլ Համիդյան թեզիսների հենց կյանքի կոչն է նշանակում մեր հայրենակիցների ձեռքերով։ Տեսեք, խնդիրը այն է, որ այո, մենք ունենք հայանման թուրքեր մեզանում, ցավով եմ նշում դա, բայց այսօր այդ մարդիկ որոշակի օղակների եւ լծակների են տիրապետում, որտեղ իրենց համար չափելին միայն գումարն է, փողն է։ Ըստ էության, այո, այդ մարդկանց համար շատ նորմալ է փոխակերպել ցանկացած եզրույթ, որը կլինի թրքանպաստ, որը կլինի թուրք ժխտողականների քիմքին հաճելի։ Նույն բանը ես օրինակները բերում եմ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի հետ կապված, երբ genocide տերմինը միջազգային հարթակներում փոխակերպվում է մեծ եղեռնի կամ եղեռնագործության կամ ոճրագործության։
դա անթույլատրելի է պարզապես։ Այդպիսի փոխակերպումները ջուր են լցնում թշնամու ջրաղացին։ Իրենց ժխտողականության թեզը մենք վերցնում ենք այսպես ու տանում ենք առաջ։ Տիկին Հակոբյան, նաև կցանկանամ մեր եթերաժամանակը արդեն սպառվում է, շատ բովանդակային եւ հետաքրքիր հարցեր քննարկեցինք, կցանկանամ վերջում դուք որպես կոչ հորդոր վերջի խոսքի իրավունքով ինչ կավելացնեք մեր հայրենակիցներին։ Ես իրականում սիրելի հայրենակիցներ անկեղծորեն ուզում եմ, որ դուք մի բան հասկանաք, որ սա քաղաքական խնդիր չէ, քաղաքական պայքար չէ։ Սա այլևս մեր գոյության պայքարն է, սա մեր պետության եւ պետականության պահպանման խնդիր է։ Ես վստահ եմ, որ ձեզնից շատերը երբ 18 թվականին փողոց էին դուրս գալիս, իրենց վերջին գումարը ծախսում էին, խորոված էին անում կամ չգիտեմ ինչերով էին զբաղվում, այդ մարդիկ վստահաբար չէին երազում այս ամենի մասին։ Ես դրանում վստահ եմ, որովհետև այդ մարդկանց մեջ կան շատ հայրենասերներ, ովքեր պարզապես այս խաբկանքի զոհ են դարձել։ Ամոթ չէ ընդունելը, որ ձեզ օգտագործել են, ամոթ չէ, որ դուք խաբվել եք։ Դրա մեջ ոչ մի ամոթալի բան չկա։ Ես չեմ ուզում, որ դուք դրանով պարփակվեք եւ մտածեք, որ շատ վատ է, եթե դուք ընդունեք, որ ձեզ օգտագործել են եւ այլն։ Իրականում, այո, այնինչ տեղի ունեցել, բոլորն էլ ավելի գեղեցիկի հույսով են դուրս եկել ինչ-որ բան փոխելու։ Եվ ես ուղղակի խնդրում եմ այս պահին հասկանալ այս ամենը, եթե մասնագետներ չեք, լսեք անաչառ մասնագետների մեկնաբանությունը։ Եթե ի վիճակի եք դուք ինքներդ բացեք կայքերում չափորոշիչներին ծանոթացեք, տեսեք թե ինչ խայտարակ ուսուցման համակարգ է ներդրվում։ Եթե մեկ սերունդ ընդամենը անցնի այս ամբողջ կրթական process-ով, մենք վաղը խնդիր ենք ունենալու, որովհետև այսօր արևմտյան ուժերը տիրապետում են մեր հասարակական սեկտորին եւ ուզած չուզած շատ կարեւոր է, որ երեխան դաստիարակվի ընտանիքից սկսած, ծնողի ուշադրության կենտրոնում լինի, ուսուցչի հետ դպրոցում համատեղ ջանքերով փորձենք երեխային ճիշտ արժեհամակարգ ներդնել, որովհետև ես կրկնում եմ, արևմտյան ուժերը այսօր հասարակական կարծիք թելադրող են դարձել իրենց ՀԿ սեկտորում եւ իրենց պատկանող մեդիաներով սորոսական, իրենք պղծելու են երեխաներին այս կամ այն փուլում։ Շատ կարեւոր է դրա համար, որ դուք վաղ տարիքից երեխաներին կարողանաք ճիշտ արժեհամակարգ տալ, դաստիարակել, այնուհետև այդ նույն գործը պիտի շարունակվի դպրոցում։ Դրա համար կարեւոր է, որ կրթական չափորոշիչները մշակվեն ճիշտ մարդկանց կողմից եւ լինեն հայանպաստ, ոչ թե թրքասիրական, համակեցության կանոններին համապատասխան կամ հանդուրժողականության մթնոլորտում։ Շնորհակալ եմ Տիկին Հակոբյան, որ մեր հարցը ընդունեցիք եւ ես նշեմ, որ դուք շատ մեծ աշխատանք եք տանում այսօր եւ հուսով եմ, որ ապագայում եւս շատ մեծ բացահայտումներ կլինեն եւ մենք նորից կհանդիպենք, քննարկենք եւ սիրելի հայրենակիցներ, այսօր այսպես ահասարսուր թեմաներ քննարկեցինք, բացահայտումներ արեցինք եւ մեր եթերը այսօր կվերջացնենք մեծն հայ Գարեգին Նժդեի հրաշալի եւ ակտուալ խոսքերով։ Մեր դժբախտությունն այն չէ, որ աշխարհում կան թուրքեր, այլ այն է, որ կան թուրքանման հայեր։ Շնորհակալություն, լավ եղեք։